Շնորհակալություն։ Պարոն Փաշինյան, Ռոբերտ Քոչարյանն իր ասուլիսը սկսեց այսպիսի պնդումներով, որ դուք Հայաստանը հասցրել եք մի վիճակի, երբ խնդիր կա պաշտպանել ազգային ինքնությունը, ասում է երբեք նման վիճակ չի եղել, որ հարց առաջանա, Արարատ թե Արագած, եկեղեցու միասնության խնդիր լինի, ասում է ունիկալ վիճակ է ստեղծվել։ Հետևաբար հարցադրում, ինչու հասցրեցիք այս իրավիճակին, որը նաև մատնանշում է Ռոբերտ Քոչարյանը, սա առաջին հարց, եւ ձեր թույլտվությամբ նաև ՔՊ-ի ներսում ինչ խնդիրներ կան, օրինակ Հայկ Սարգսյանը ասում է, որ մի քանի անգամ բողոքարկել է իրեն որպես պատգամավորի թեկնածուն չեն գրանցել, այլևս ցանկություն չունի ձեր հետ հանդիպելու, վերջերս էլ առողջապահության հանձնաժողովի նախագահը պաշտոնից հրացվեց, դիմում գրեց նաև այլևս թեկնածու չի լինելու, ինչ խմորումներ ու խնդիրներ կան ՔՊ-ի ներսում եւ ձեր թույլտվությամբ երրորդ հարցը սոցիալական, ինչ քայլեր է ձեռնարկում կառավարությունը գնաճը զսպելու ուղղությամբ, որովհետեւ նաև սպառողները արձանագրում են, որ Հայաստանում խայտարակ գնաճ է բոլոր տեսակի ապրանքների շուկայում։ Շնորհակալություն։ Հայաստանում գնաճի ցուցանիշները վիճակագրության կոմիտեն հրապարակում է, եւ այդ գնաճի ցուցանիշներով ոչ մի անոմալիա չկա։ Մյուս կողմից ակնհայտորեն Հայաստանի բնակչության աշխատող բնակչության եկամուտները աճում են եւ ելի եմ ասում, եթե դրա հետ կապված հարց կա, եկեք միայն նայենք Հայաստանի քաղաքացիների դեպի Եվրամիության երկրներ կամ ընդհանրապես տուրիստական նպատակներով այցելությունները եւ հակառակ ուղղությամբ ո՞նց են այդ այցելությունները տեղի ունենում։ Դեպի Եվրամիության Հայաստանի քաղաքացիների այցելությունները մի քանի 100%-ով աճել են 2018 թվականից ի վեր։ Ինչ վերաբերում է Հայաստանի հասցնելու, որ կետի ենք մենք հասցրել Հայաստանը, այն կետին, որ 2025 թվականին առաջին անգամ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ոչ թե փախնում են Հայաստանի Հանրապետությունից, այլ վերադառնում են Հայաստանի Հանրապետություն։ Հասցրել ենք այն վիճակի, որ Հայաստանի Հանրապետության տասնյակ հազարավոր քաղաքացիներ առողջության ապահովագրության շրջանակներում ստանում են ծառայություններ պետական բյուջեի միջոցներով։ Հասցրել ենք այն վիճակի, որ Հայաստանի Հանրապետությունը ի վերջո վայելում է խաղաղություն եւ անկախություն։ Իսկ այդպիսի հարց Արարատ թե Արագած, այդ հարցը հետևյալի մասին է՝ պետություն թե չպետություն, որովհետև պետությունը ունի միջազգայինորեն ճանաչված տարածք եւ միջազգային Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքում կա Արարատ եւ դա Արարատ խոշորացված համայնքն է եւ Արարատի մարզն է, բայց Արարատ սար Հայաստանի Հանրապետությունում չկա։ Եթե դուք դա չեք նկատել եւ մենք չենք նկատել, դա ընդհանրապես մի բանի մասին է վկայում, որ պետություն եւ չպետություն հասկացությունների միջև դեռ միջև բոլորովին վերջերս սահմանազատում իրականացված չի եղել եւ մենք այդ սահմանազատումը իրականացրել ենք, որովհետեւ մենք պետություն ենք, մենք Հայաստանի Հանրապետություն ենք։